Անցումային կառավարությունը, որ մենք կոչել ենք հաշտության կառավարություն, պիտի գործի օրակարգային հստակ 3 ուղություններով, վերկուսակցական սկզբունքով. Առաջին, հաշտության կառավարությունը պետք է կազմված լինի բոլոր ունակներից, իրենց մասնագիտական վաստակով, գիտելիքներով և նվիրումով։ Ներքին հաշտության և արդարության ու արդարադատության սկզբունքի վրա։ Այստեղ ուզում եմ ընդգծել, որ շատ կարևոր է այսպիսի կառավարության համար գործելու ճշմարտության և արդարության առաջնորդության, մերժելով եսակենտրոնությունը, երեսպաշտությունը, ամբարտավանությունը, սեփական գերակայությունը կամ ինքնահավան բացառիկությունը, պատեհապաշտությունը, անպատասխանատվությունը, անհագ իշխանատենչությունը և այլն, և այլն։ Երկրորդ, արտաքին հարաբերություններում իրական խաղաղության առանց հակաների հայկական օրակարգով, որի մասին քիչ վերը արդեն խոսեցին։ Երրորդ, սահմանված ժամկետներում արտահերթ կամ հերթական ընտրությունների նախապատրաստում և անցկացում առանց հավակնություն ունենալու, մասնակցելու այդ ընտրություններին ազատ և թափանցիկ միջավայր և մեկնարկային արդարություն ապահովելով անխտիր բոլոր քաղաքական ուժերի համար։